Եվ ինչպես քիչ առաջ խոստացել էինք, խոսելու ենք մեդիա գրագիտության մասին, Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարությունը եւ մեդիա նախաձեռնությունների կենտրոնը 2021 թվականի նոյեմբերի 8-ից 14-ը Հայաստանում անցկացնում են մեդիա գիտության շաբաթ։ Եվ ավելի մանրամասն են կզրուցենք արդեն մեր հյուրերի հետ, որոնց որ սիրով ներկայացնեմ։ Լուսինե Գրիգորյան, մեդիա նախաձեռնությունների կենտրոնի մեդիա գրագիտության մասնագետ, մեդիա գրագիտության ծրագրի ղեկավար։ Խոստացել է, որ պետք է ամբողջությամբ ասեմ։ Անի Եղազարյան, Շիրակացու ճեմարանի հանրային կապերի պատասխանատու, բարի լույս։ Բարի լույս։ Ողջույն, շնորհակալ ենք, որ եկել եք մեր տաղավար։ Արդեն առաջին տարին չէ, որ անցկացվում է մեդիա գրագիտության շաբաթը Հայաստանում։ Խնդրեմ ներկայացնեք, ինչպես սկսվեց այս նախաձեռնությունը եւ ինչ արդյունքների մասին կարող ենք խոսել։ Սկսեմ նվերներից փոքրիկ, բարի լույս, մենք այսօր դիմակներով ենք Եսևանին, շաբաթը անցկացնում ենք, դիմակայում ենք խորագրով, սա ձեզ համար, կարծես չունենք բարի միասին բերենք, որն է ուզում, Կարմիրը թե Սևանը? Մեկը, դիմակայում ենք հիմքում և դիմակներ, և դիմակայությունն է, շատ բնորոշ է մեր ժամանակներին, վերջին ամիսներին և տարիներին, շատ սազում եմ. Դիմակայում ենք ինչին, լրատվական վարակներին, քարոշչական գրողներին։ Այս էր, դիմակ չունենք, առանց դիմակ կառավարվածից եթերում ենք։ Մենք առաջարկում ենք, որ մեդիագրագիտությունը այսպես որպես դիմակ կրենք, և նույնիսկ ասում ենք, պատվաստվենք մեդիագրագիտությամբ, լինելով տարվա թեմայի մեջ, որպեսզի պաշտպանված լինենք բոլոր հնարավոր ռիսկերից, վտանգներից, ապա տեղեկատվությունից, չգիտեմ, խաբեություններից, բայց նաև առաջարկում ենք մեդիագրագիտությունը չդիտել միայն այսպես վտանգներից պաշտպանվելու ուղղություն, այլ մեդիագրագիտությունը այսօրվա թվային տեղեկատվական աշխարհում ապրելու գրագիտությունն է, մի հմտություն, որ բոլորիս պետք է։ Ինչ է շաբաթը։ Շաբաթը իրականում ՅՈՒՆԵՍԿՕ-ն է սկսել տարիներ առաջ, այսպես միջազգային շարժում է, ամբողջ աշխարհում արվում է մեդիագրագիտության շաբաթ աշնանը, և այդ շաբաթվա շրջանակներում լինում են մրցանակաբաշխություններ, մեծ միջոցառումներ, 2017-ին մենք մեր կազմակերպությունը մեդիա նախաձեռնությունների կենտրոնը ստացավ այդ միջազգային մրցանակը մեդիագրագիտության ոլորտում աշխատանքի համար, և մենք էլ սկսեցինք մեր հայաստանյան շաբաթը շատ ինտենսիվ անել, նախարարությունը համաձայնեց և միացավ այս նախաձեռնությանը, և 4-րդ տարին է, որ միասին ենք անում, դա ինչ է նշանակում, որ նախարարությունը շրջաբերականով տեղեկացնում է բոլոր դպրոցներին, բուհերին, մանկապարտեզներին, գրադարաններին, այս շաբաթվա ընթացքում բոլոր հաստատություններում ինչ-որ դասեր են արվում, միջոցառումներ, քննարկումներ, դիտումներ, մենք իրենց նյութեր ենք ուղարկում, մի խոսքով փորձում են երեխաների, ծնողների, ուսուցիչների, համայնքի համար այդ թեմայով տեղեկատվական ինչ-որ բաներ անել, որ կօգնի մարդկանց ավելի լավ կողմնորոշվել մեդիա միջավայրում։ Ահա, ամեցիր։ Չէ, դու ամեցիր։ 4 տարի ասացիք, որ դուք համագործակցում եք նախարարության հետ, հա, ու բավականին արդեն այսպես արդյունք եք գրանցել, կարելի ասել։ Բայց ամեն դեպքում 4 տարվա ընթացքում ոչ մի կերպ դեռ պարտադիր ինչ-որ ծրագիր չդարձավ, հա, դպրոցներում, որպեսզի հատուկ ինչ-որ դասաժամ հատկացվի եւ այդ մեդիագրագիտությունը նաեւ դասավանդվի դպրոցներում։ Երկար քննարկում էր ինչ ձևով դա պիտի մտնի դպրոց, մենք առաջարկում էինք եւ առանձին առարկա կարող է լինել եւ կարող է ինտեգրվել։ Ի վերջո կարծես թե նախարարությունը եկել է այն որոշման, որ դա պիտի ինտեգրվի, չի լինելու դպրոցում պարտադիր մեդիագրագիտություն առարկա, բայց մարդը, որ անցնում է պատմություն, լեզու, մաթեմատիկա, ֆիզիկա, այդ բոլոր առարկաների մեջ պիտի լինի աղբյուրները ստուգելու էլեմենտ, տեղեկությունները վերլուծելու բաղադրիչ, համացանցում կողմնորոշվելու, գործիքները ինչպես օգտագործել, որ թեմայի դեպքում, որ նյութի դեպքում, չգիտեմ, էթիկան պահպանել, հեղինակային իրավունքը չխախտել, տարբեր բաղադրիչներ ունի մեդիագրագիտություն, շատ լայն է։ Դրանք պիտի ինտեգրվեն դպրոցական ծրագրում, և այս տարի մենք ունենք այդպես շոշափելի հաջողություն, որն է, որ գոյցունի հանրակրթության և նախադպրոցական կրթության պետական չափորոշիչ, որով ամբողջ կրթական ծրագիրն է առաջնորդվում։ Այդ չափորոշիչը այս տարի փոխվել է, այնտեղ կարող ունակություններ են սահմանվել, որոնցից մեկը կոչվում է մեդիա և թվային կարող ունակություն, այսինքն դա արդեն վերջ, պարտադիր կարող ունակություն է, նշանակում է բոլոր ուսուցիչները կամաց-կամաց պիտի վերապատրաստվեն, դա պիտի դառնա բոլորի հմտությունը ու բոլոր երեխաների պիտի վերապատրաստվեն Հայաստանում։ Այո, թե ինչպես դեռ անհասկանալի է։ Հայաստանում վերապատրաստողները որտեղ են վերապատրաստվում։ Հայաստանում այդպես մեծամասշտաբ, բայց ինձ ով է վերապատրաստում։ Ուսուցիչների մեծամասշտաբ կներեք, մի քիչ դժվար է դիմակներով խոսել, երբեմն քիչնի։ Դա գիտեք մեզ էլ չէ։ Այո, տեսնում եմ, որ դուք ունեք այդպես թույլտվություն առանց դիմակի լինելու եթերում։
Եվ ունենք, կատակում է Արման, ուղիղ եթերում եք մարդիկ ու ավան։ Միայն ստուգված տեղեկություններ, այո։ Ունենք թղթերով ամեն ինչ ունենք։ Չէ, անկեղծ։ Եվ ինչի մասին էի ասում, վերապատրաստություն։ Ուսուցիչների վերապատրաստումներ Հայաստանում մեդիագրագիտության թեմայով անում է մեր կազմակերպությունը, որ ստեղծել է ձեռնարկ, նյութեր եւ այլն, անին, որ ներկայացում է շիրակացուցիչներն է, նույնպես եւ ոչ միայն ինքն այլ իրենց թիմը վերապատրաստվել է, հա, այնտեղ եւ այդպես արդեն մոտ 1000 մարդ, տարբեր դպրոցի, բուհի, ՀԿ-ի գրադարանի աշխատողներ, որոնք վերապատրաստվել են, բայց դա իհարկե քիչ է, մենք ունենք 40000 ուսուցիչ Հայաստանում։ Եկ հասկանում եմ, որ նախարարությունը կգտնի ճանապարհը եւ կօգնի մեզ հասնելու բոլորին։ Անի ջան, բարև ձեզ։ Եվս մեկ անգամ, քանի որ Անանա Շրակացու անվան ճեմարանը մասնավոր դպրոց է, ես գիտեմ, որ ձեզ մոտ արդեն կա մեդիագրագիտություն առարկա եւ հենց դուք էլ դասավանդում եք։ Խնդրեմ ներկայացնեք, թե ինչ եք սովորեցնում երեխաներին եւ դուք ինքներդ որտեղ եք վերապատրաստվել։ Ի սկզբանե Լուսինեն ասաց, նախ անցանք վերապատրաստումների շարքը ամբողջական խմբով հասարակագիտության, ինֆորմատիկայի, ընդգրկեցինք բոլոր կառույցները, մանկապարտեզից սկսած մինչև ավագ դպրոց, իսկ հետո նաև ուսուցիչները դրանով էլեմենտներ որպես մտցրեցին դասաпроцеսի մեջ։ Բացի այդ, երբ ընդգրկվում ենք շաբաթվան, այսինքն ամբողջ նոյեմբերյան այս շաբաթը դառնում է մեդիագրագիտության շաբաթ, ունենում ենք հյուրեր լրագրողներ, ունենում ենք ինտենսիվ դասընթացներ, այսինքն դասեր են անցկացնում բոլոր դասարաններում, հիմնականում աչքի առաջ ունենալով ավագ դպրոցը, որովհետև ավագ դպրոցի երեխաների համար թեման շատ ավելի ռեալ է, տեսանելի է ու գործածելի է։ Փոքրիկները դեռ այլ կերպ են պատկերացնում եւ իրենց այդ մոտեցումներն այլ պիտի լինեն։ Ու ինչպես նշեցիք, լինելով մի քիչ ուսումնական ծրագրով տարբերվող դպրոց, մենք մեզ այդ հնարավորությունը կարողանում ենք տալ։ Բացի այն, որ մենք ենք կարողանում տալ միջազգային բակալավրիատի դպրոց լինելով, իրենց ուսումնական ծրագրում կա հատուկ էլեմենտ հետազոտությունների մեջ, ուսումնառության մոտեցումները կոչվում, որի մեջ մտնում է մեդիագրագիտությունը։ Սովորում են երեխաները ինչպես ճիշտ օգտվել աղբյուրներից, ինչպես պահպանել հեղինակային իրավունքները, մեզ մոտ կոչվում է ակադեմիական ազնվություն, սովորում են նշել աղբյուրները, օգտվել ճիշտ աղբյուրներից, հասկանալ ինչպես կողմնորոշվել, որ նյութից արժի մեջբերումներ անել, որը չի կարելի, որտեղ են փորձում իրենց խոփել, որտեղ է կեղծիքը, որտեղ է ճիշտը, այն ամենը, ինչը ըստ էության կազմում է մեդիագրագիտության հիմքը։ Բարի, իրենց դպրոցի 4-րդ դասարանցիները անում են այդ թեմայով հետազոտություն, գալիս են մեզ, հյուր գնում են խմբագրություններ, 10 տարեկան երեխաների մասին է խոսքը, իրենք արդեն այդ տարիքից փորձում են հասկանալ, թե դաշտը ինչպես է աշխատում դրա բոլոր լավ եւ վատ կողմերով։ Երբ ասացի սկզբից մանկակրթանից ենք սկսում, կրցեր դպրոցը դրա վառ օրինակն է, որ 4-րդ դասարանից իրենք արդեն ունեն մեդիա թեման, եւ երկու շաբաթների ընթացքում ամբողջությամբ ուսումնասիրում են մեդիայի այն հատվածը, որը իրենց պետք է գալու, եւ ունեն իրենք տարվա վերջում, 4 դասանի վերջում ավարտական աշխատանքներ, ստուգատես է կոչվում, եւ արդեն երկրորդ տարին է ունենք մեդիագրագիտություն թեման ընտրող երեխաներ, որոնք փորձում են բացահայտել, դուրս բերել խնդիրները, այսինքն այս անցած տարի կոնկրետ մեդիագրագիտություններ, երբ երեխան փորձում էր իր հասակակիցների լեզվով ասել դա ինչ է, ինչի համար է անհրաժեշտ, ու ինչի է պետք։ Դա վլոգ է, ի դեպ կարող եմ ուղարկել նայեք, եւ անհամեստություն չթվա տղաս։ Իսկ անցած տարի թեմատիկ էր, շատ տեղեկատվական պատերազմներ, երեխաները փորձել էին հասկանալ, թե ինչպես կողմնորոշվել տեղեկատվական պատերազմում, եւ իրենց հիմնական խնդիրը, երբ իրենց հետ աշխատում էի, ինչպես հաղթել տեղեկատվական պատերազմներում, որովհետեւ 2020-ն ամբողջությամբ պատերազմական լուրերով էր լի։ Այո, առաջարկում այս բանը արդեն խոսենք այդ շաբաթվա մասին, ավելի մանրամասն, եւ այդ մեկ շաբաթ մեդիագրագիտության արցանց է տեղի ունենալու, թե ոչ, եւ այդ մի շաբաթվա ընթացքում մեկ շաբաթն ասվածը ինչ է եւ ըստ օրերի կամ իհարկե առանձնացված ձեր կողմից թեմաներ։ Շաբաթը այդպես բավական ինտենսիվ է լինելու, մեր կողմից նախատեսված միջոցառումները մեծ ամասամբ արցանց են հաշվի առնելով համաճարակային իրավիճակը, բայց ինչպես ասացի, զուգահեռ դպրոցներում, բուհերում, որտեղ որ արկա դասեր կան, բուհերում կարծես թե դեռ չկան, կլինեն դասեր, միջոցառումներ նաև օֆլայն։ Շաբաթը իրականացնելու համար մեզ շատ օգնել են մեր գործընկերները, օրինակ այս տարի մեզ միացել է UNICEF-ը, Ամերիկայում առաջին անգամ է դա։ Այդպես որ պաշտոնական միանաշաբաթ կան առաջին անգամ, բայց այս թեման միշտ իրենց այդպես ուշադրության կենտրոնում եղել է,
Միացյալ Նահանգների միջազգային զարգացման գործակալությունը երկար տարիներ մեզ աջակցել է Ֆրիդրիխ Նաուման հիմնադրամը եւ մեր հիմնական գործընկեր այս շաբաթ Ենոստ Գերմանական կազմակերպությունը Գերմանիայի կառավարությունը իրականում աջակցում շաբաթվան նաեւ երկու շաբթի երեք շաբթի երեկվայից սկսած առցանց միջոցառումներ են դիմակայում ենք մեդիագրագիտության արշավի էջում Facebook-ում կարելի է շատ հեշտ գտնել կամ մեր կազմակերպության էջով նախարությունն է տարածել հեշտ է գտնել Արցանց միջոցառումները շատ տարբեր թեմաներով սկսած նրանից թե ինչպես դասավանդել, այսօր օրինակ միայն ուսուցիչների համար դաս ունենք օնլայն, թե ինչպես ստուգել աղբյուրները։ Վաղը խոսելու ենք արհեստական բանականությունից, ալգորիթմներից, որ նաև երեխաներին կհետաքրքրի։ Հետո լինելու է նաև քննարկում հենց լրագրողների համար, թե ինչու է պետք փաստերը ստուգել, ինչպես եւ այլն։ Շաբաթ կիրակի կարող ենք բոլորին հրավիրել օֆլայն գործողությունների Երևան մոլում ունենք տաղավար, մեդիագրագիտության տաղավար, երկու օր առավոտից այնտեղ լինելու են խաղեր, միջոցառումներ, էլի կպահպանեն կանոնները, դիմակները եւ մյուս բոլոր ատրիբուտները։ Կարող են մարդիկ պարզապես մոտենալ, մի քանի րոպե այնտեղ անցկացնել, մի բան սովորել, տեսախցիկի առաջ իրենց փորձել լրագրողի կամ հաղորդավարի դերում եւ այլն։ Ունենք նաեւ այսպիսի հուշող քարտեր եւ մի քանի ուրիշ ռեսուրսներ, որ բաժանել ենք դպրոցներին, այստեղ 10 հուշում մեդիագրագետ սպառողին, որոնցից 1-2-ը կարող եմ կարդալ։ Ստուգիր հեղինակին, որակյալ նյութերը չեն կարող լինել անանուն։ Ինչպես ցանկացած ապրանք, մեդիա բովանդակությունն էլ պիտի ունենա հեղինակ։ Լավագույն քայլը՝ այցելիր կայքի մեր մասին բաժին ու համոզվիր, որ այնտեղ կա խմբագրի անուն, հեռախոս, հասցե կամ ստուգիր, թե ում խոսքն է մեջ բերվում, անանուն փորձագետներին մի հավատա եւ այլն։ Ես մի հարց եմ այնտեղ ինձ մոտ, օրինակ հարցը առաջացավ։ Լավ, ես մտնում եմ մեր մասին, այն դեպի այնտեղ կա խմբագրի անուն, ազգանուն, հա, չգիտեմ, հեռախոսը համար, տանը, հարևանի համար, ամեն ինչ կա։ Բայց այդ ամենի չէ նորից սուտ է։ Միևնույն է, հարցը նկատի ունեմ, այդ դաշտում էլ կարելի է, չէ՞, խափել կամ։ Միանշանակ, սա մաթեմատիկա չի, որ լինի 1-ին գումարած 1 հավասարի 2, միշտ պետք է տրամաբանություն եւ քննադատական մտածողություն, բայց սրանք են ցուցիչներն են, որոնցով կարելի է կողմնորոշվել։ Այսինքն, եթե կայքը ընդհանրապես ունի անուն, ազգանուն եւ հեռախոս համար, հեռախոս համար ասելով նկատենք գործող հեռախոս համար, որ իրական է, կարելի է զանգել եւ խմբագրությունը կպատասխանի եւ կլսի ձեր հարցը կամ բողոքը։ Նշանակում է նրանք նույնիսկ պատրաստ չեն պատասխանատվություն կրել կամ լսել ձեզ եւ իրենք սունկ կայքեր են, այդպիսի տերմին կա, այսօր բուսնել են անձրևից առաջ եւ վաղը չեն լինի, ինչ որ նպատակով, քաղաքական եւ այլ նպատակներով բուսնել, ծակել են եւ չեն լինի։ Շատ դժվար բան եք ասում, որովհետեւ շատ մարդիկ նյութը չեն կարծում, ընդհանրապես նյութի անվանումն են կարծում ու արդեն հետո։ Այդ հուշումներ կարծես միայն վերնագրով մի կողնորոշվեք։ Իհարկե կարող է։ Երբ սենսացիոն է վերնագիրը, զգույշ եղեք, վախեցնող, սարսափեցնող լուրերի նկատմամբ ավելի զգուշավոր եղեք եւ ձեր էմոցիաներին հետեւեք, այն ինչ որ վրթովեցնում է, շատ ջղայնացնում է կամ շատ ուրախացնում է, արդեն կարող եք հասկացելի լինել եւ այլն։ Ինձ օրինակ միշտ հետաքրիր ա եղել դա մեր շատ ինֆորմացիայի սովի պահանջն է, որ այսպես մենք մենակ վերնագրերն ենք անցնում, որ շուտ ինչ-որ ինֆորմացիա, թե ալարկոտության, թե նաեւ ոչ գրագետներին է կարող են լինել։ Ինչի՞ է դա հիմնականում դա պայմանավորված։ Երկու գործոնն էլ կարող են լինել, կարևորը որ երեխաներն արդեն իսկ հիմա սովորեն, որ վերնագրով միայն չբավարարվեն եւ այդ ալարկոտություն եւ ավելի շատ իմանալու հմտությունը զարգացնեն հենց փոքր տարիքից, որովհետև մենք իրականում լրագրողների մասին մի քիչ դժվար է ասել, բայց սովորական ընթերցողները հաստատ այդ խնդիր ունեն։ Երկու տարբերակով էլ կարող է հայտ գալ այդ խնդիրը եւ ալարկոտության եւ ամեն ինչ ալարկոտ։ Ալարել չի ասի, ուղղակի մարդիկ շատ հոգնած են լինում երբեմն եւ ժամանակ չունեն եւ էներգիա չունեն ամեն ինչի մեջ խորանալու, նաեւ ինֆորմացիայի ծավալը ահռելի մեծ է, ամեն ինչ հնարավոր չէ կարդալ, դրա համար լավ է ունենալ գոնե նախնական ֆիլտրեր, ասինքն գիտեմ ես հանրային հեռուստատեսությունն է, վստահում եմ կամ չեմ վստահում եւ հետեւում եմ իրեն։ Իհարկե վստահում եմ։ Համեմատում եմ, չգիտեմ, 1-2 լրատվամիջոցի լուրեր իրար եւ անում եմ իմ հետեւությունը, միշտ լավ է համեմատել, եթե նիսկ վստահում ես։ Բայց ամեն ինչ համատարած կարդալ իհարկե դժվար է եւ գրեթե անհնար է այսօր։ Ես սովորաբար նաեւ դա բերում եմ ես անհետաքրքրության, հա, միապաղաղության, երբ որ նաեւ այդտեղ հանդիպում են այդ կեղծ ինֆորմացիաները, որտեղ որ չգիտես հավատաս թե չէ։ Եվ ձեր ասած այդ ֆիլտրերը եւ մասնավորապես, հա, եթե մենք իհարկե վստահում ենք հանրային հեռուստաընկերությանը, հետեւում ենք ճշգրիտ եւ ստուգված, հա, լրահոսին կամ տեղեկություններին։ Այո, շատ կարեւոր սա իրականում աշխատանք է ու հատկապես երեք, երբ որ քրփորում էի, եսպես ծանոթանում էի ավելի, որ պատրաստ լինենք ձեզ պատրաստված դիմավորենք, մոտս մի շատ վախենալու միտք եկավ։ Հասկանում ես, մեր մանկությունը ոնց անցավ,
ու հիմա ես հասկացա, թե իմ երեխաների մանկությունը ոնց է անցնելու։ Մենք այն հասուն տարիքում սկսեցինք այս գադջետների հետ, հա, ընկերություն անել կամ առասարակ մնաց մեր կյանք թողել, թողենք, մեկ անրանք մուտք էին գործելու, բայց ինչևէ։ Հիմա մեր երեխաները արդեն մանկապարտեզից, այսինքն սկսած, ինչ որ աշխատանքներ են գնալու, փոխարենը խաղերի մասով մտածենք, դրսում ակտիվ վազեն, բռնոցի, չգիտեմ, պահմտոցի, այլ նրանք պետք է մեդիագրագիտություն։ Մեդիագրագիտություն ասելով շատ կարճ ասեմ, ի նշանակում անպայման, որ երեխաները պիտի պլանշետ ունենան մանկապարտեզում, իրենք կարող են Թումանյանի հեքիաթներով քննարկել, թե աղբյուրին ոնց կասկածեն գայլի, ինչը հավատան, ստուգեն, հեչ պարտադիր չի, որ մանկապարտեզներում անպայման լինեն պլանշետներ եւ էկրաներ, եւ դա մենք մի քանի անգամ բարձրաձայնել եւ մանկապարտեզի մանկավարժների հետ խոսելիս ասել ենք, ամենևին առաջին գործողությունը գործիքը երեխայի ձեռքը տալը չի, երեխային մտածել, ուսումնասիրել, վերլուծել, սովորեցնել, նկարելով, գրքերով, վերջում մեդիան շատ լայն է, թատրոնն էլ է մեդիա, բալետն էլ է մեդիա եւ այլն եւ այլ։ Թատրոնը պետք է նալ, թատրոն, շնորհակալ ենք ձեզ, որ եկաք մեր տաղավար, քանի թատրոնից խոսեցինք, մեդիայից կարելի է թեթևանալ, չէ՞։ Այո, քանի թատրոնից խոսեցինք, պետք է ասեմ, որ շատ շուտով այս տաղավարում կլինի Վարդան Պետրոսյանը, դերասան կխոսենք նրա նոր ներկայացման մասին, որը կոչվում է Խոստում, այնպես որ մնացեք մեզ հետ մի փոքր կարիք, իսկ հիմա առաջարկում ենք լսել երաժշտություն։